Պատերազմից հետո առաջինը, որ շատ էի ուզում տեսնել ու գրկել, մայրս էր, մեծ սպասումով, հա, որ երբ այդ ամեն ինչն ավարտվելու ու հասնեմ օրս գրկելու համար։ Չէի պատկերացնում, որ կարողանամ անցնել պատերազմի միջով ու այդ ամեն ինչը վերապրեմ։ Շատ լավ իմանալով, որ քո առջև համարյա անհնարինն է, այսինքն կանգնած ես կյանքի ու մահվան ճարպաբաժնին ու ամեն պահի կարող է ամեն ինչ վերջանալ, այն ժամանակ արդեն սկսում ես ավելի գնահատել այն, ինչ որ քո կյանքում ունես։ Միակ բանը, հա, որ պատերազմից հետո իմ մոտ ավելի վստահ ու հաստատակամ եղավ, հենց իմ ընտրած մասնագիտությունն էր, որ ես ճիշտ եմ ընտրել, հենց սա է իմը, այլ ճանապարհ չկա, հա, որովհետև բժշկության մեջ ամեն ինչը կա։ Ես միշտ կրկնում եմ այդ խոսքերը, որ բժշկությունը ինքը գիտելիքի, մարդկայինի, հոգևորի և համարյա բոլոր ոլորտների միասնությունն է իր մեջ կրում ու կոչումով բժիշկը մեծ դեր ունի մեր հասարակությունում։ Պատերազմի ժամանակ ես ու եղբայրս ենք միաժամանակ եղել դիրքերում։ Եղբայրս այդ ժամանակ արդեն 1 տարվա զինծառայող էր, հա, այսինքն ինձնից մոտավորապես 200-300 մետր հեռավորության վրա, ընդ որում ինքը ավելի առաջնային դիրքում էր գտնվում, համարյա սահմանի բերանում, հա, այսպես ասեմ, ու իրականում ամենաշատը հենց այդ պատերազմի պահին ես եղբորս էի ուզում տեսնել, բայց կարոտի, բնականաբար սիրո առումով ամենաշատը մամային։ Հետազոտում եմ մետաֆիզիկան և փորձում եմ գրել, հա, այդ մասին ավելի հանրամատչելի։ Իրականում չգիտեմ, թե դա ինչքանով է ստացվում, միգուցե 5 կամ 10 տարի հետո նոր գիրքը լույս տեսնի, բայց ամեն դեպքում ազատ ժամանակը սիրում եմ գրել, սիրում եմ արտահայտվել, սիրում եմ կիսվել։ 4090 հիմնադրամի առաջին շահառուներից եմ եղել ես, ինչ համար շատ ուրախ եմ, հա, քանի որ մեծ հպարտություն է լինել այդ մեծ ընտանիքի անդամը։ Ծառայությունից վերադառնալուց հետո 4090-ը ինձ հնարավորություն տվեց շարունակելու կրթությունս և ինչը կշարունակում անել այս պահին ևս։ Պատերազմից հետո ավելի հաստատվեց իմ որոշումը, այն ամենը, ինչի համար որ դու շարունակում ես պայքարել, հա, պայքար ես մղել, շատ դժվար է այդ ամեն ինչը հեշտությամբ թողնել ու լքել երկիրը, հա։ Միանշանակ կողմեմ դուրս գալ, սովորել, վերապատրաստվել, դրսի փորձը, դրսի գիտելիքները կիրառել սեփական երկրում, ու կուզեմ ես ինքս դինել հենց այն մարդկանցից մեկը, որ երկրի ապագայի, երկրի հզորացման համար կկատարի այդ քայլերից մեկը։